Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալներով երիտասարդներն այսօր նախընտրում են ավելի շատ քաղաքացիական ամուսնության տարբերակը։ Արմլուլ լրատվականը երիտասարդներից հետաքրքրվել է, թե ինչպիսի ամուսնության կողմնակից են նրանք։ Եվ եկեղեցական ավելի շատ։ Հայ, չգիտեմ, համար տարբերություն չկա։ Քաղաքացիականին կողմ չեմ։ Դե եկեղեցական ու օրենքով։ Եկեղեցական։ Ես էլ երևի եկեղեցական, չգիտեմ, ճիշտ տունը մնալն է։ Եկեղեցական։ Ես էլ կընտրեմ եկեղեցական։ Ինձ թվում է եկեղեցական, ավանդական, մեր հին մշակութային այդպես արժեքները պահպանելով նշել մեր հայկականը ու դեմը ընդհանրապես եվրոպական ստանդարտներով նշել հարսանիքները։ Հայերը պետք է տենց ինձ թվում է չնշեն։ Ես նույնպես կարծում եմ, որ եկեղեցականը ավելի ճիշտ է, ավելովա մենք մեր արմատներից կարճենք, ասե նոր եվրոպական այդ հիմունքներով առաջարկենք։ Ինդիվիդուալ է, կարծում եմ, ամեն մեկը ոնց հարմարա գտնում, թող այդպես անի, որ ինչ որ չկա, որ պարտադիր քաղաքացիական կամ եկեղեցական, կարծում եմ ցանկացած զույգ որոշում է իրան ոնց է հարմար։ Եկեղեցական, ավանդական։ Չէ, միանշանը քաղաքացիական, որովհետև դեմ են տրադիցիոն, տրադիցիոնալ եմ ինչին։ Կարծում եմ, մարդը որպեսի միշտ առաջ գնա, պետք է միշտ ազատ լինի, հայացքներ նոր ունենա ազատ։ Զույգը պետք է որոշի, որ նա իր համար նախընտրելի տարբերակը և ըստ դրա իրանց ամուսնությունը գրանցի։ Եվ կարևորը այդ ամուսնության օրը չի, թե եկեղեցում տեղի ունեցավ, թե զաքսում, այլ այն ամուսնությանը հաջորդող օրվանից սկսածն է կարևոր։ Ավանդական։ Ավելի շատ քաղաքացիական։